Գյումրիի տոնական առավոտն այսօր բացվեց քաղաքի արձանները լվանալով։ Բարի լույսով թարմացան գյումրեցի մեծանուն գրողների, դերասանների, աշուղների արձանները։ Խորհրդանշական ու ավանդույթի է վերածվել քաղաքի օրը նշանավորել բնակարանամուտով։ Անի թաղամասում կիսակառույցների հիմքի վրա կառուցվեցին սոցիալական բնակարաններ, որոնց այսօրվա շահառուները հուլիսի 13-ի հեղեղից ուժած ավտոկայանի տնակային թաղամասի 6 ընտանիքներն էին։ Ընկանով է լավ, որ արդեն չենք վախենա անձրևներից, նորմալ է, գազ է, լույս է, ջուր է, լրիվ նորմալ հարմարվել ենք արդեն։ Նորամուտի արարողությունը նաև մարզական ոլորտի ներկայացուցիչների համար։ Լեգենդար գյումրեցի ծանրորդ Յուրի Վարդանյանի անվան մարզադպրոցն այսօրվանից այլ շենքում է գործում։ Մարզական լավագույն ավանդույթները չեմպիոնների քաղաքում շարունակվում են։ Հիմնովին վերանորոգված նոր մարզադպրոցում մարզիկների ու մարզուհիների համար ստեղծված են բոլոր պայմանները։ Նոր զալը մեզ կօգնի այլ ավելի լավ արդյունքների հասնելուն։ Լեգենդար ծանրորդի աշխարհի ռեկորդագրի մարզադպրոցի բացմանը ներկայ էին Յուրի Վարդանյանի մայրը, որդին ու մյուս հարազատները։ Միացյալ Նահանգներից Հայաստանը վերադարձել ու բնակություն հաստատել Յուրի Վարդանյանի որդին։ Տիկին այսան հուզմունքով հպարտությամբ է պատմում Յուրիի երիտասարդ տարիների մասին։ Ինչպես պայմաններ չեն եղել, իհարկե մեզ պայմաններում էին կկազմակերպել, բայց արդյունք է հասել։ Արդյունք է հասել, ու մինչև հիմա իր ռեկորդը ոչ մեկը չի անել։ Ու ես հավարդեմ։ Շատ ուրախ եմ, շատ գոհ, որ իր պապայիս անվան դպրոց կա, որ երիտասարդները կարան պարապենց, թե հիշեն, չմորանան Վարդանյան Յուրիկին, որ տենց լեգենդ սպորտսմեն ենք ունեցե, կան բան կարամ ասում, շատ ուրախ եմ ու գոհ եմ, որ շարնակեն, պարապեն ու մեդալներ բերեն։ Մշակութային եւս մեկ կենտրոն ավելացավ թանգարաններով հարուստ քաղաքում։ Քաղաքապետարանի կիսանկուղային հարկում բացվեց մշակութային կենտրոն։ Առաջին անգամ ցուցադրության են համբել տարիներով պաուստերում թաքնված Ալեկ Պոլյան ժամանակաշրջանի ցուցանմուշներ։ Թանգարանի առանձնացված բաժիններից մեկում ներկայացված է նաև Ալեկ Պոլյան ժամանակների քաղաքագլխի աշխատասենյակն ու փաստաթղթերը։ Պատմության թանգարանում այցելուները կգտնեն եզակի նմուշներ։ Այստեղ է տեղափոխվել նաև գյումրեցի հայտնի կոմպոզիտոր Արմեն Տիգրանյանի ռեստավրացիայի ենթարկված ռոյալն ու Նիկողայոս Տիգրանյանի ուղված Կոմիտաս վարդապետի մակագրությամբ ձեռագիր գրություններն ու անձնական իրերը։ Քաղաքի պատմության թանգարանում առաջին անգամ ցուցադրում է նաև մայրաքաղաքի պատմության թանգարանում 88 թվականից ի պատ դրված թանգարժեք զարդերն ու Գյումրվա հայտնի արծաթյա գոտիները։ Մշակութային կենտրոնը թանգարանից բացի ցուցասրահ ու գրադարան ունի։ Ցուցասրահում այսուհետ իրենց աշխատանքները կներկայացնեն գյումրեցի արվեստագետները։ Իրականում Գյումրու պատմության թանգարանի բացումը մշակութային նոր էջ է բացում Գյումրու պատմության մեջ։ Երկար սպասված գրադարանի նոր մասնաշենք վերանորոգված մասնաշենք տեղափոխել է ևս, իսկ համայնքային ցուցասրահի առկայությունը մեր քաղաքում իր հերթին նաև գալիս է լրացնելու այն բացը, որ տարիներ շարունակ ունեցել են արվեստագետները եւ փնտրել ցուցադրման տարածք, բայց չեն գտել այդ տարածքը։ Գյումրի այցելողների համար գեղեցիկ զբոսավայր է նաև Մայր Հայաստան հուշահամալիրը, որը վերանորոգված ու նոր տեսքով քաղաքի այցեքարտերից մեկն է դառնում։ Գյումրին իր տոնորով նվեր մատուցեց բոլորին, որը սիրու եւ համերաշխության կոչ պարունակող երգ է երիտասարդ ստեղծագործողների կատարմամբ։ Ժանթ հեռուստաընկերություն Հորիզոնտ։